Bogdžo naš hali hajut sanam, u svojem lavek, Facebook-u u svojem vedakan vec Hayastani tarazkum, koracer, yete teriakek, desnek iç kanova lav kapere, mez mi yanım ente çe. Es oruzma mi hiç çafel, hangisti yete de muzum anel, martek amas kamas mi yanım yok, kıxantreyi isveyek yeterov, kıxantreyi manayik şefeyin mi hiç. Es or marti hingna, ես տեսա ուղերձով տեսանյութով շնորհավորեցի մեր երկու սպարապետների ծննդյան տարեդարձը, ցավոք սրտի Վազգեն Սարգսյանը ողջ չի, բայց իր գործունեությամբ, մեր իր գործերով, իր ոգով մենք համարում ենք մեր հետ, քանի որ ըստ Թումանյանի մարդու գործն է միշտան մահ, մահը մերն է, մենք մահինը, մարդու գործն է միշտան մահ, բայց մեր Կողքինա կենթանի լեգենդա Սամվել Բաբայանը, բայց ըստ հայի բնավորության մենք ողջ հերոսներին չենք սիրում, հարգել չենք սիրում, գնհատել ու հակառակը կամ մահապատժի ենք ենթարկել պատմության մեջ կամ ծախել ենք արտաքին ուժերին, այլ պետությունների, պատմության մեջ միշտ ենք ծախել կամ բանտարկել ենք. Ամեն կերպ արժե զրկել ենք մեր ձեռքբերումները, ամեն կերպ մենք արժե զրկել ենք իրական հերոսներին։ Ես այսքանը գիտակցելու եմ ասում, ով ասել թե Վազգեն Սարգսյանը կամ Սամվել Բաբայան ու մնացած մեր հայրենասեր տղաները սրբության սրբոց են կամ հրեշտակի թևեր ունեն։ Իրանց կյանքում, աշխարհի կյանքում և մեղքեր, և հանցագործություններ կլինեն արած, և սխալներ են գործել անպայման։ Այնպես որ ես ոչ թե իրենց սրբացնում, այլ որ ոնց որ կան այդպես էլ ասում եմ, իրանք հերոսներ են։ Դե ինչ, շնորհավորանքից զատ ես ուրախ կլինեի իրոք, եթե ողջ լիներ Վազգենը, ուրախ կլինեի, որ մնացած մեր այն հայրենակիցները, ովքեր իրական հայրենասերներ էին և գործ ունեին առած, ոչ թե գործի հետևում կանգնել են կամ հետագայում վերագրել են իրանց վրա, այդ մարդիկ հիմա ողջ են, այդ մարդիկ հիմա վայելում իրենց կյանքը, ունեն ընտանիքներ, երեխաներ, թոռներ, ունենան ծորներ, և այդ հանցագործները, ովքեր որ և երկիր են քանդել, և բանակ են կողոպտել, Եվ այսպիսի դեպքեր ունենք մեր պատմության մեջ, մենք կորցրեցինք Վազգենին ու մնացածներին, ովքեր պարլամենտում զոհ գնացին, տվյալ քաղաքական ղեկավարությունը չկրեց պատասխանատվություն, եղավ մարտի 1, չկրեցին պատասխանատվություն, այսօր մենք ունենք իշխանություն, ովքեր որ ընտրվել են հենց այս կարևոր հարցերի պատճառով, ես ասեմ, մի ամբողջ ազգի մեջ կար վրեժխնդրության ծարավ, որ պետք է յուրաքանչյուր պատասխանատու անձ կապված հոկտեմբերի 27-ի մարտի 1-ի կապակցությամբ պատասխանատվության ենթարկվի, էլ չեմ ասում, եթե ժողովրդի դատին թողնեին, կախաղանանեին։ Դե տեսանք ինչ եղավ, 6-րդ տարին է, շարունակվում է ներկայիս իշխանության ղեկավարության ընթացքում, այդ նույն մարդկանց ազատ և անկաշկանդ և ամեն ինչում իրանք ոչ թե հավասար են մեզ պես հասարակ մարդկանց, այլ մի քանի գլուխ էլ բարձր են։ Դա և սոցիալապես, և իրենց ամեն ինչով, իրանց կապերով, ամեն ինչով բարձր են։ Փաստորեն հանցագործություններ կարելի է անել և այն թաքցնել կամ այն ծածկադմփոցի տակ թողել։ Գիտեք, խարիզմայով, ինտելեկտով, բազմաթիվ ունակություններով ես համաձայն եմ, որ Նախկին երկու նախագահները և երեք նախագահներ ինչու չէ, ուժեղ են, եթե ուժեղ չլինեին, չէին կարա նիվան պայթեցնեին Նիկոլ Փաշինյանի, Նիկոլ Փաշինյանին տարիներ շարունակ բանտում պահեին, բայց այսօր Նիկոլ Փաշինյանը չի կարա նույն բանը անի իրանց հանդեպ, այսինքն իրանք Նիկոլ Փաշինյանից ուժեղ են, սա փաստերի արձանագրում է ժողովուրդ, բայց սա չի նշանակում ես որ ասում եմ, որ իրանք ուժեղ են, իրանք պետք է երկիր ղեկավարեն, բացարձակապես ես դեմ եմ, որ այդ մարդիկ
լինեն երկրի ղեկավար։ Եվ երևի այդ իսկ պատճառով շատ քաղաքացիներ Հայաստանում չընտրեցին այդ նախկին իշխանությունների եւ ընտրեցին նորին, բայց ես կրկնում եմ, որ ակնկալիքներով ընտրեցին, որ այն մարդիկ, ովքեր որ պատասխանատու են հոկտեմբերի 27-ի մարտի 1-ի կապակցությամբ, պետք է իրանք պատասխանատվություն ենթարկեն եւ պատժվեն։ Չկար այդ ամենը։ Չկար այդ ամենը, դրա համար ժողովուրդ այսօր ունի հիասթափություն եւս մեկ անգամ։ Հասկանում եք, երկիր ղեկավարել դա ամեն մարդու բան չէ, բայց այսօր ով որ եթեր է բացում, ինպես եթեր է բացում, բայց ինպես հոչի զրուցում, ասում է՝ «Ե տվեք ինձ ղեկավարությունը, ես ամբողջ իշխանությունը տվեք, ես ղեկավարեմ երկիրը»։ Այնքան խաղը բար են իմանում, այնքան հեշտ են պատկերացնում։ Եվ միգուցե եւ ներկայիս իշխանություններն էլ է հեշտ պատկերացրել, բայց առնչվել են բազմաթիվ խնդիրների, իրանք մի պատմական դարաշրջանում վերցրեցին իշխանությունը, որ ոչ մեկին դաժե ճշնամուն չես ցանկանա այդպիսի իրավիճակ փոխանցել, շարունակություն թողել։ Չգիտեմ, բոլորս էլ գիտենք Արցախի հարցը չեր լուծվել, Ադրբեջանը զինվում էր, հատամները սրած, ասում էր հարմար առիթի, որպեսզի հարձակվեր, եւ եղավ, այդ ամենը եղավ։ Ես չեմ ուզում նորից անցնել խորը հիշողությունների մեջ, որը մեզ համար բացասական է ազդել, մենք կորցրեցինք տունտեղ, մենք կորցրեցինք հայրենիքի մեր մի պատմական մասը, որտեղ ես վստահ եմ ոչ միայն ես, այլ բոլոր արցախցիները, ովքեր որ շնչում են, արտաշնչում են հային ոգով, իրանք հաստատ կարոտում են իրենց տունը, երազներում ինպես տեսնում են Արցախը, ու միշտ հիմնականում իմ տունը, իմ գյուղի տունը, այգիները, sense ամեն ինչը գյուղի հետ կապված, որտեղ մանկություն, պատանեկություն ես անց եմ գցրել գյուղում։ Դրանից հետո շատ տեղեր եմ եղել, բայց այդքան էլ չի թողել հուշեր, ունեմ այդպիսի կարոտ, հետաքրքրություններ, ու իրոք սա երևի հայրենիքի կանչն է։ Բայց ես այս պատասխանատվությունը որոշ քաղաքական գործիչների կամ այլ քաղաքական վերլուծաբանների կամ չգիտեմ կուսակցության տենց կուսակցականների որպես մարդ, ես չեմ ասում այս ամենը ներկայիս իշխանության մեղքով է, սա 94 թվից է սկո մեր կատարած հանցագործությունների, մեր կատարած սխալների արդյունքն է։ Դե այսօր Վազգեն Սարգսյանի ծնունդն է, Սամվել Բաբայանի ծնունդն է, եւ մեկը չկա, գիտենք, որ խոսացինք դրա մասին, ոնց պատժեցին մահվան արժանացնելով, իսկ մյուսին բանտարկեցին։ Իսկ ովքեր են այդ մարդիկ, եթե ոչ այլ արտաքին երկրների, արտաքին գործակալներ։ Դե լավ, ինչ թաքցնենք, Ռուսաստանի գործակալներ, հո Կրեմլից բացի ուրիշ անձա, ուրիշ պետությունների, ուրիշ կառույցների հետ իրանք չեմ պատկերացնում Հայաստանի դաշնակցական հարաբերությունները, ռազմական դաշինքը, տնտեսական, ամեն ինչով իրանք կապում են Ռուսաստանի հետ։ Չեն թարցնում, այդ մարդիկ բացարձակ ասում են։ Նայեք, ես էլ չեմ դեմ, եթե Ռուսաստանը վերաբերվեր մեր հետ որպես գործընկեր, բայց բոլորս տեղյակ ենք նա որպես դավաճան, թշնամի, որպես մեջքից հարվածող իրան պահեց։ Եթե բարեկամ է, եթե դաշնակից, ապա ուր է Արցախը։ Լավ, Արցախը ենթադրենք իրանք նույնպես ճանաչում են Ադրբեջանի մաս։ Պուտինը 20 թվականին երկու անգամ, 3 անգամ կրկնեց տելևիզորով, ասեց, ցաղը դե լսել եք։ Բայց չէ՞ որ Արցախը, եթե նույնիսկ դուք համարում եք Ադրբեջանի մաս, այդտեղ կա ազգությամբ հայ բնակչություն, բայց մարդկանց ճակատագրերը, բայց չէ՞ որ իրանք եկել են այնտեղ որպես խաղապա, թուլջտան պատերազմ լինի, մեր իրավունքները պաշտպանեին։ Ուր մնաց այդ ամենը, այսինքն երևի ավելի թանկարժեք պայմանագիր կար Ադրբեջանի հետ, որի դիմաց ինքը պատրաստ էր թույլ տալ պատերազմ լիներ, Արցախը հայաթափվեր, եւ դրա դիմաց ստանալ եսին մի այնպիսի հարմարավետ, ավելի թանկարժեք գործընկերային ինչ-որ հարաբերություն կամ գործարք, որը կարող է արտացոլված լինել, օրինակ, գազը Եվրոպա հասնելու ձևով, կամ Ուկրաինայում կատարվող գործողություններին Թուրքիա եւ Ադրբեջանի հետ այնպիսի ստեղծած լինի հարաբերություն, որ իրանք չմիջամտեն, չներքաշվեն։
Սա պատմության մեջ մենք բազմիցս ականատես ենք եղել այսպիսի բաներ, երբ որ ինչ-որ գերտերություններ ուզում են հարձակում սկսել կամ պատերազմում են ինչ-որ ուզում են պատերազմ սկսել միալ պետության դեմ, նախորոք ուզում են հարաբերությունները կարգավորել։ Դա եղավ 1939 թվին ևս, եթե չեմ սխալվում, 1939 թվին, երբ որ պայմանագիր կապեց Գերմանիայի ֆաշիստական առաջնորդ բանը Հիտլերը Սովետի հետ, Ստալինի հետ տվյալ ժամանակաշրջանում։ Բայց 2 տարի անց հարձակվեց, 41 թվականին հարձակվեց, այսինքն չխառնվեց, որպեսզի ինքը կարողանա Լեհաստանի վրա հարձակվի, գրավի Ֆրանսիա, մնացած բոլոր եվրոպական երկրները, եւ երբ որ իրանք գտնվեն իր վերահսկողության տակ, հարձակվի արդեն հզոր սովետական միության վրա։ Նույնն էլ Պուտինը ժամանակին պայմանագիր կապեց, կարող է վաղ Ադրբեջանի վրա էլ հարձակվի, այնպես է, որ ինքը իր շահի համար այսօր Ադրբեջանը լռեցրեց, բացի ստում Ադրբեջանի քաղաքականությունը, ընդհանրապես Թուրք ժողովրդի քաղաքականությունը ավելի հզոր է, քան ռուսներին կամ թե հայերին, դրա համար այսօր Թուրքիան աճում է եւ բնակչությամբ, եւ տնտեսապես, ես եւ ռազմականապես, ամեն ինչով Թուրքիան արդեն տարածաշրջանային հզոր երկրներից մեկն է, չեմ ասում համաշխարհային մասշտաբով, բայց տարածաշրջանի ամենահզոր երկիրը կարելի է իրեն կոչել, Իրանից հետո կամ էլ հավասարեն, չգիտեմ, լավ, դա այդքան էլ կարևոր չի։ Սա ունեցանք մենք, ու եթե ներկայիս, ինչ չեմ ասում, ես ներկայիս իշխանություններին չեմ ասում, դուք եք միայն մեղավոր, իրանք այդ բոլոր հանցագործությունների մեղքերի կրողն են, այսինքն այդ ինչ արվել այն ինչ 4-րդ ես կողմ, իրանք այդ ժառանգություն են ստացել եւ չեն կարողացել ոչ աճ կտրել, ոչ ձախ կտրել, իրանք շարունակել են այդ սխալ սիստեմը։ Սուտ մի խոսացեք, ժողովուրդ, թե Նիկոլը Եվրոպամետ է, Նիկոլը մինչև 2020 թիվը շատ էլ լավ ռուսամետ էր, չհաշված իրա մի քիչ դուխով հայտարարություններին, որ Լավրովին ասում էր եղանակա փոխվել Հայաստան, դուք ձեր գործի մնացեք, մի երկու ապտակ տենց բարերով հասավ միջին օղակ, չգիտեմ, կամ թեկուզ բարձր օղակ, բայց ոչ Պուտինին, հա, չնայած Պուտինին էլ ասում են аэроպորտում չի դիմավորել, սրանք սա երունդա պարուսկի սկզած, բայց ինքնա չկարողացավ լուրջ բեկումներ մտցներ, այսօր շատ հանելուկային իրավիճակներ կան, որ ոչ ներկաներն են բացահայտեն, ոչ նախկիններն են բացահայտեն, բայց մի բան, որ ոչ մեկն էլ չկարողացավ Արցախի հարցը լուծել, ու ավելի շատ կարելի է մեղադրել այս հարցում 94 թվից ես կողմ, ովքեր եղել են ղեկավարներ, հերթականությամբ Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, հետո նոր Նիկոլ Փաշինյան, հերթականությամբ ձեր մեղադրանքները հնչեցրեք, ոչ թե սկսեք տունը ոնց են սարքում, կրիշից են սարքում, թե ֆունդամենտից։ Բերեք սկսենք ֆունդամենտից, չէ, հասնենք կրիշ, հետո կորոշենք որտեղ են մեր թերությունները, ու տունը նույնպես փլուզվում է ֆունդամենտից, չնայած մեր օդունները բաց, մեր կրիշները բաց, դրա համար ժամանակակից սպառազինությամբ Թուրքիան կարողացավ Ադրբեջանին օգնի, Ռուսաստանն էլ իր քառ լռությամբ ու չի օգնությամբ հասավ սրան։ Գիտեք ինչ էլի խնդիր կա, ոչ մի ժամանակներում չկանգնեցին, նենց արտահայտության կոչերով կապ չունի, Սերժ Սարգսյանն էլ ասեց, բայց ոչ մեկ խիստ չդրեց էլի Մոսկվայի դեմը, ասեց ես ինչ ես անում, ես ոնց ես զինում դու մեր թշնամուն, չէ՞ որ թշնամին զենքը ստանում է կոնկրետ մեր հանդեպ օգտագործել, այսինքն ամեն մի պուլիա, ամեն մի սնարյադ յուրաքանչյուր սպառազինություն օգտագործելու է հայի դեմ, ամեն մի զենքը մի պուլան մի հայի սպանել է, չեն ասել, չեն կարացել կանգնեցնել են այդ պրոցեսները, բայց սենց մտածել եք կյանքում, որ Ռուսաստանը զինել է եւ մեզ եւ Ադրբեջանին, մենք չեն կարացել բան ասենք, չնայած որ չասենք էլ կամ ասենք էլ, Ռուսաստանը պետք է հասկանա, որ իր ռազմական դաշնակցի վրա է այդ ռումբերը նետվելու, ու ինքը շարունակում էր զինել։ Այս ժողովուրդ, Թուրքիան կանի տենց բան, Թուրքիան զենք կծախի Հայաստանի վրա, իմանալով որ Հայաստանը մենակ Ադրբեջանի հետ ունի կոնֆլիկտ, այդ զենքը օգտագործելու է ադրբեջանցի սպանելու համար, չի անի Թուրքիան այդ բանը։ Նրանք, մենք ոչ նախանձելի վիճակում ենք գտնվում, մեր ռազմական դաշնակցին
Ես մենակ կմաղթեմ այդպիսի ռազմական դաշնակից մեր թշնամիներին։ Ուստի կապ չունի, ես ասում եմ, նորից եմ ասում, ներկայիս, նախկին, ներկա, ապագա կառավարություններին չեմ կարող ասել, դուք եք ամբողջովին մեղավոր, այո, կապ ունեն, այո, իհարկե, բա եկել ես, տեսել ես, սենց, չնայած ես սենց եմ հիշում, Փաշինյանը որ եկավ, ուզում էր ինչ-որ ֆոկուսներ անել, Ռուսաստանից ուզում էր կտրվել, այդ 8 սամալյոտ առան, ինչ առան, այդ Սու-30-ները, ուզում էր ռեֆորմներ մտցներ, չգիտեմ, դիտես ամեն ինչ չի, դե հիմա մեկը ուզում է մեկին փրկի, բայց ունենցա ստացին, որ մահանում է, բայց ցանկությունը բարի էր, ուզում էր փրկեր, չի ստացվել, հիմա Հայաստանը ուզում էր ինչ-որ բաներ անել, պաշտպանացնել, Արցախին չի ստացվել, պարտվել են ազգով են պարտվել, ամբողջ պետությունն է պարտվել, վատ իրավիճակում են գտնվում, Ադրբեջանը գրավել է Արցախը ամբողջովին Ռուսաստանի օգնությամբ, ու մենք դրանց իրար ուտում ենք։ Այ իմ խոսքի գլխավոր մասը ես ուզում եմ դուք կենտրոնանաք սրա վրա, որ չպիտի մենք իրար ուտենք։ Մենք գոնե ժողովուրդս չպիտի իրար ուտենք։ Ինչի համար ուտենք։ Նայ քաղաքական գնահատականներ, քաղաքական վերլուծություններ, բոլորը իրավունք ունեն անել։ Տեսեք, կարող է իմ վերլուծություններով ես ինչ որ մի ուժի ավելի շատ եմ ընդնում պաշտպանած, քան մյուսին։ Դա նորմալ է։ Կարաս չհամաձայնվես իմ հետ։ Ես չեմ պարտադրում իմ կարծիքը ինչ որ մեկին։ Ոչ էլ փաթաթում եմ ինչ որ մեկի վզին։ Հասկանում եք, ոչ նախանձելի վիճակում են գտնում, բայց պետք է ֆիքսել, որ այո, Ռուսաստանը մեր հանդեպ ճշտամաբար վերաբերվել, նույնիսկ եթե մեր ղեկավարությունը ժամանակին, բոլոր ժամանակներում ամբողջ ուշադրությամբ ներգրավված էր ալան, թալան, չգիտեմ, ձևական պետության զարգացման իբրև բանակաշինության մեջ գլուխները կախ սենց ուտում խմում էին, Ռուսաստանը որպես դաշնակից, ինձ թվում է, չպիտի այս աստիճանի պոդլի իրան պահեր, այս աստիճանի ամբողջ զենքը 50-ից ավել տոկոսով Ադրբեջանի զենքը Ռուսաստանից ներմուծած զենքեր էր։ Այդ լավ, ես չեմ ասում, Հեյդար Ալիևն էր ասում, սրա հերը, այս հիվանդի հերը, ինչ էր ասում, ասում է, Ելցինի ժամանակ մենք մեր հարաբերությունները այդքան լավ չէր, Պուտինը եկա, Պուտինը համ Ռուսաստանի համար լավ պրեզիդենտ էր, համ մեր հետ էր լավ, բայց Պուտինը եկել էր Հայաստան, դա էլ լավ հիշում, ասում է, «Всего лишь прошло 100 лет, Петр I сказал, как сказать, типа так и будет». Իբր բան չփոխվում, դա մենք 100 տարի անցել, ոնց որ հայ-ռուսական հարաբերությունները կար Ռուսաստան, օգնել Հայաստան, տենց էլ կան։ Այս արդարությունը հերիքա, մի ամբողջ ազգին քնցնի, մի ամբողջ ազգի ուրախացնի, ախր չէ որ մենք սիրում ենք ուղակի կենացնել, ուղակի խոսքեր, թե դրանք ինչքանով են իրականության հետ համապատասխանը, թե ճիշտ ասխալ, այդի կարևոր չի, բա տենց բան ասի Պուտինի, մենք ուրախանանք։ Ու տենց Պուտինն ասեց 98-ին կամ 2000 թվին, այդ թվականներին, 2000-ի սկզբները միգուցե, տենց մինչև 20 թիվը քեֆ էին քանում։ Ուժեղացավ Ադրբեջանը, եկավ մեր հարցերը լուծեց, բայց ես հուսով եմ, որ պետք չի ճիշտ համակերպվել եմ մտքին, որ սա վերջն է, ռևանշ պետք է լինի, եթե չգնան քաղաղության, եթե մենք մեր հողում, մեր հայկական հողում, պատմական հայկական Արցախում, եթե չպիտի ապրենք, ապա ռևանշ պետք է լինի անպայման։ Ու այդ ռևանշին պետք է խելքով մոտիկանաս, ես ասում եմ, հիմա որ իրար ուտում են, ոնց կարող ասես մոլորտում, Բարենաս մեկը երկու սարկես կամ քարը քարի վրա դնես։ Չէ, սա խառնվելու այդա, քաոսում չեն շինում ոչ մի բան։ Քաոսից պետքա դուրս գալ նոր։ Հասկանում եք, մեր երկիրը ամբողջովին գտնում է քաոսի մեջ։ Ես հույս ունեմ, որ ժողովուրդը պետքա վերանա իր կատարած սխալները եւ ժողովուրդը պետքա բաց աչքերով նայի իրականությանը, այսօր այն մարդիկ, ովքեր որ նախկինում եղել են իշխանության, ելի հույս են կապում Ռուսաստանի հետ։ Չեն տենում, որ Ռուսաստանը նույնիսկ Ուկրաինայում չի կարում հարց լուծի։ Գնում եք մի հատ կործանվող նավի մեջ մտնեք, մեզ էլ կործանեք։ Բայց նայեք, ժողովուրդ, ես քաղաքագետ չեմ, ես ձեր հետ զրուցում եմ, ես տեսակետներ եմ ասում, բայց սա այդ մեկտեղ ես չեմ ուզում մենք ամբողջովին հավատանք Եվրոպային։ Իրանք էլ իրանց շահի համար, Հայաստանին, Ռուսաստանին այս տարածաշրջանից լարելու համար պատրաստ են, այո, Հայաստանին ինչ որ կոսմետիկ օգնություն, տենց ձևականություններ, մի քիչ էլ փող, ֆինանսներ բան ուղղել։ Չէ որ իրանց, ես չեմ հավատնում, որ Շարլ Միշելը կոնկրետ կաշարկել չի ստացել Ադրբեջանի կողմից, որպեսզի այս ամենը լինի։ Ընդհանրապես եվրոպական կառույցները բոլորն էլ
լավ հարաբերությունների մեջ էին Ադրբեջանի հետ իրանց նավթի գազի համար։ Այն իզուր չի Մակրոնն ասել՝ լավ հայերի հետ մրցենք, քան թե ադրբեջանցիների հետ տականանք։ Այսինքն ինքը ցենս ասած բացեց իրականությունը, որ արո, այո, Եվրոպան իր շահեր ունի ու Եվրոպան գազի նավթի համար է ստեքիթը խոթում։ Բայց որպես ռեգիոն, որպես պալիգոն, ինքն էլ է Հայաստանի որպես պալիգոն նայել, ուղղակի գիտես ոնց անես, պիտի որ մենք էլ մեր քարը վերցնենք, մեր խոսակցականով ասած, սա Ռուսաստանի համար պալիգոնա, մենակ պալիգոնա, մենք մեզ օգուտ ոչ մի բան չենք ստանում, մենակ վնաս ենք խաղում, բայց եթե Ֆրանսիան էլի որպես կամ Ամերիկան որպես պալիգոն նայ ու դրա այդ մեկտը քեզ գոնե թույլ տա քո ժողովրդին անվտանգություն, չգիտեմ, հարաբերությունները ընկերական լինի, ոչ շատ շատ նրբություններ կա, չէ՞ որ մենք բոլորս էլ ինչ որ օգուտի դիմաց ենք աշխատանք կատարում։ Ես եկա քո օրինակ Բոստանը փորեցի, դու ստացար, ես քեզանից ստացա ֆինանս, դու ինձանից ստացար փխրուն հող, որտեղ կարաս քո կանաչին ցանես, փոխադարձ օգնություն, փոխադարձ եկամուտ, այստեղ զարմանալու բան չկա։ Այո, իհարկե Եվրոպաներ սիրուն աչքերի համար չի գալու, հայաստանցիների համար, հայ ժողովրդի համար լավ բան անի, ինչ որ օգուտ պիտի տեն, այդ օգուտն էլ այս պահին Ռուսաստանը ռեգիոնից լարեր, քանի որ այո, ամբողջ աշխարհը դեմ է ռուսական վար այդ ընդեք հենց բոլշևիկյան Ռուսաստան, այո, ես տենց եմ համարում այդ իմպերիալիստական իրանք ձգտումներին, այո, Եվրոպան դեմ է, իրանք ժողովրդավարության իբր կողմ, չնայած այդ ժողովրդավարությունն էլ արաբերական, այդ ժողովրդավարությունն էլ չակերտների մեջ, գիտեմ Եվրոպա ապրող մեր հայրենակիցները կարող անդե լավ են ասկում, կարող ասենս այո տենց էլ կա ժողովրդավարությունը Եվրոպայում, բայց հնեշի որ Ասիայում էլ են ուզում իրանց այդ լավ կյանքը ապահովեն, իրանք չգիտեմ լավ խորը քաղաքական, այսի գլոբալ քաղաքականությունը, որ ես ինձ թույլ չեմ տա հաստատ խոսամ, ասեմ հաստատ էսի սենց ճիշտ է կարծիքը, ասեցինք, բայց մեր շուրջը կատարվող երևույթների մասով կարող ենք շատ բան ասել։ Խոսանք մի բանից էլ, որը ես կարևոր եմ համարում, բացի Արցախի իշխանություններին վերաբերում այս խոսքը, Արցախի կառավարությանը եւ բոլոր բարձր պաշտոնյաներին, ովքեր որ մինչեւ օրս իրանց դեմքը ոչ մի տեղով ցույց չեն տալիս, բայց լսել ենք, որ սկզբից եկել են Հայաստան, ինչ որ խոսում էին պետական ինստիտուտների պահպանման համար, այսինքն եթե պետական ինստիտուտները չի պահպանվում, իրանք փող չեն ստանում, աշխատավարձ կլինի կամ ինչ որ լծակներ չունեն ինչ որ տեղերից փող փոկելու, всё իրանք ժողովրդին չեն ծառայում, հա, այդ շատ լավ է, որ ժողովուրդն էլ իրանց աբարաշատ չի լինում, ես էլ չեմ աբարաշատ լինում, ես չեմ դիմում հիմա, որ ինչու չեք աշխատում, ինչու չեք դուրս գալիս, պատգամավորներ ջան, կառավարություն, նախագահ, նախագահական, ես չեմ ասում ինչու չեք աշխատում, պարզ է, всё հասկանալ է, դուք ձեզ ձեր օգուտի համար մենակ կարա հենեք, կարա քենեք ժողովրդի համար մի բան ասեք, շատ խնդիրներ կա, ով ասել Արցախայությունը լավ վիճակում է, всё 40 պլյուս տվել են 10,000 դրամ, ցաղ լավ է, կամ ես 3 միլիոնները մեծ սրա մասին պետք է իրանք հելնեն խոսան, թե կուս այս ֆորմատով, տեսանյութով գնան H1, գնան 5-րդ ալիք, որ ալիք ուզում են, գոնե ասեն իրանց կարծիքը, այս պահին ինչ են իրանք ակնկալում Հայաստանի իշխանությունների, ինչու եք լուր, որ չտվեցին մանդատ, որ չտվեցին ձեզ որպես պետական ինստիտուտներ պահպանելու հնարավորություն, որպեսզի դուք էլի նույն բաները անեք Արցախում, ինչ արել եք, նեղացել եք մի կողմ, իրացից եք նեղացել, լավ եք արել, Հայաստան իշխանություններից նեղացել եք, դա ձեր խնդիրն է, բա այն 120,000-ի պատասխանը ո՞վ պիտի տա, իրանց ոչ ուղեկցել եք գալուց, ոչ օգնել եք գալուց, ինքնուրույն պայթունն էլ այդքան տղերքի կյանք, այդքան ժողովրդի կյանք խլեց, մի կեր բենզին հայթաթեցին, լցրեցին ավտոները, եկան սովի մատնված, հոգնած, հյուսված, այդքան տառապանքների մեջից դուրս պրծած եկել, հասել են, շունչ են քաշել, հիմա արդեն մարդիկ շունչ շնչում, արտաշնչում են, չնայած ոչ բոլորի ու ոչ բոլորիս վիճակն է լավ, ախի չեք հիմա խոսում հոգսանում, այսինքն այն ժամանակ էլ չեք հոգսարել, հիմա էլ չեք հոգսանում, բայց ձեր գործառույթը ո՞րն է, դե լավ 10 օր նախագահ ես եղել, այդ 10 օրվա մեջ ոչ մի բան չես արել, մինչև քեզանից առաջ Արայիկ Հարությունյանը իբր ինչ արել,
Տեսանք ալյուրներն ու այդ բաները ոնց հայտնաբերեցին, բենզինը հայտնաբերեցին, որ շատ բենզին կար։ Երեք որտեղ էի խոսում, հա, TikTok-ի ուղիղ եթերում ինձ մի մարդ պատմեց, որ Արեշ չհասած աջ կողմի վրա, որ ճանապարհ էր իջնում, Առաքելյան փողոցն է, եթե չեմ սխալվում, մինչև վերջ ընդ ինչ որ Շեբենի կանտոր կա, Eurostar չէ, Eurostar, դեռ ինչ Էլիարայի հարությունն է, եթե չեմ սխալվում, ես ընդ էի գնացել եկել, բայց կոնկրետ ընդ էլ ասում եմ կարմիր բենզինին հայտնաբերվել չայ չանի մեջ, ինչ որ բենզավոզի չանի մեջ, կարմիր բենզինը ասում եմ Բաքվից է, Սուտա, ճիշտա չգիտեմ, այդ մեր հայրենակիցնա, մեր քաղաքացինա Ստեփանակերտցի պատմել է ամենը։ Ուրեմն շուտվանից եք դուք Բաքվից բենզին բերում, դրա համար է ձեր ավտոները քաղաքով դես ու դեն գնում, ես էլ ֆոտո եմ քայլում, մի հատ կանգնեիք, վերցնեիք, մենակ մի լավ մարդ քաղաքապետի տեղակալա ինձ այդ պաշտոնյաններից կանգնեցրել իրանել պետական ավտոչեր, սեփականը մի կերպ խավաստոյի բան քշելով յոլա էին գնում, ճամփին վերցրել, 2 կիլոմետր գնացել ենք, բայց դե ինքը պետական ավտո չի, ոչ էլ պետական բենզինից, հաստատ չի օգտվում, էդի վերևներն են, էդ խոլեստերին շատ, էդ են, որ իրանց երի սիրտն էլ է բանի մեջ, այնքան են կերել, որ սաղ ճարպ էրա, էդ ճարպակալաշ, ճարպագնդեր եկե դու քաղաքական գործիս չեք, ճարպագնդեր, որ այդքան մարդկանց արյուն կարելի է խմած, այնքան հայտարություններ, այնքան խոսում էի, խնդիրների մասին բարձրաձայնում էի, թքածուն էի չէ ժողովրդի պրոբլեմների վրա։ Ճիշտ է, ես իմացքի այդքան էլ ինձ թվում է Արցախահայության կողմից լավ գնահատականի չեմ էլ արժանացել շատերի երևի կողմից, կամ մի գուցե կեսից շատ, կեսից քիչ, չգիտեմ, որտեղ երևի ճիշտ էլ չեն ընկալում, երբ ես որ քննադատում եմ նմանատիպ երևույթներ, ասում արա դե պրծել արա, դե մի խոսա իրանցից, արդեն Արցախը տվել ենք, հիմա ինչ ես ասում, հանցագործությունների մասին եմ խոսում, որ այս ձև եք վերաբերվել բանակի հանդեպ, ասում են, էդ ես հիմա ասում, դուք մտածում եք ես 15 թվին, եթե 14 թվին Սերժ Սարգսյանի կառավարման շրջանում ասեի, բռնելու էին այդ մարդկանց, խի չգիտեին իրանք, կամ թե ներկաներից ինչա չգիտեն, ովքեր են թալանել, խի եք գնում են պրապորշիկին բռնում, որ գողացել է, կամ կապիտանին, մայորին, այնա վերևները բռնեք, ով որ իրանց հրահանգել էր, որ դուք պետք է ամենամեծ այսքան տոննա բեզին տաք, այսքան տոննա յուղ տաք, այսքան ուտելիք պետք է, ոչ թե զինվոր ուտի, այլ խոզը ուտի, ամեն չաստի մոտ խոզի ֆերմա կար, խոզի ֆերմայի խոզերը օգտվում էին, դե լավ աստատիկներ, բայց դե հասկացանք, աստատիկից բացի մնացած բաները չեր գողացվում, այնքան հանցագործություններ են կարել, հիմա այսօր եկել հլը, որ ասում եմ անում եք դեմքերը ընդունած, մեզ ասում ենք, մեզ տենց ենք բան, ոնց որ ես խի մեր հետ սենց վարվեց Աստված, ես ինչ եղավ, ես ինչ ենք արել, ոչ մի բան չեք արել, լրիվ հավատացավ ժողովրդիք, լրիվ Աստծոն էիք հավատում, տենց սատանան ձեր գլխի խփել ա, չէ, հենց սատանան էլ Ադրբեջանա, որի միջոցով Աստված պատժեց, էլի մեզ Աստված պատժեց ու հնարավորություն, բայց չի կոտորել, չէ՞ լրի, ողջ ենք, հիմա կարանք խելքի գանք, կարանք սկսենք ճիշտ աշխատելը, հետ բերենք մեր կորցրածը, ով ասել, որ չենք կարա հետ բերենք, խելքա պետք, յուրաքանչյուր իրավիճակում պետք է կողմնորոշվել ճիշտ, պետք է ճիշտ աշխատել, արդյունավետ աշխատանքի արդյունքում կարենաս հետ բերես ինչ որ կորցրել ես, բայց դա ես չեմ ասում ժամանակաշրջանը, քանի ժամ, քանի ամիս, քանի տարի պետք է տևի, առաջերտին պետք է մաքրվենք, չէ՞, ու տենց այդ մարդիկ այսօր ազատ ֆրֆռում են Հայաստանով մեկ, ով բռնվեց, ոչ մեկ չբռնվեց, Հայաստանի իշխանությունները ոչ մի բան էլ չարեցին, այդ մարդիկ եկել են հասել ստեղ, այդ մարդիկ կարգին ծառայել են մենակ Ռուսաստանին, հիմա դուք է Ռուսաստանից ուզում եք պոկ կաք, բայց այդ մարդիկ էսա կակրած Ռուսաստանին նորից շարունակելու են էլ իրանց ծառայությունը, եթե ուզում եք իրանց համար հնարավորություն չստեղծի, որ վերևարոտ անեն, իշխանություն վերցնեն, առաջինը իրանց պետք է ձեռները կանդալեն, թե չէ սա հելնեն հրապարակ լցնեն, իրանց քանակը գոնե այդ մենակ լափողների քանակը մի 5000 հոգի կլինի, ժողովրդից չեմ խոսում, ժողովուրդը այո կարող հավատա, կարող հուսահատված ատուն տեղ կորցրած մեր ասացիներից էլ հերնելու են միանան ինչ որ չափով, չնայած գիտեմ որ շատերը զզված են, հոգնած ու սենց էլի յախք են անում այդ տեսակ մարդկանցից, բայց կապ չունի, ես արդարություն եմ պահանջում, ժողովուրդ արդարություն է ուզում, թե պիտի
Հալան են, ուտեն, խմեն, գանստե, իրանք հել են ինպես վարձով ապրում, են մնացած սովորական ժողովրդի պես վարձով ապրում։ Դժվար, իրանք կարող են ախրանիկ էլ ունենան, կարող են տունտեղ էլ կունենան ըստե։ Հալա հասկացանք, արտաքին քաղաքականությունում դուք իրավունք ունեք բուքսավատ անեք, իրավունք ունեք դժվարությունների հանդիպեք, հասկանալի է, Հայաստանը տարածաշրջանի հզոր երկիր չթելադրի, բայց ներքին կյանքում ես մեղադրում եմ ձեզ խիստ, ներքին կյանքում չպիտի հանցագործները, որ տենց աջուձախ ֆրֆրան, ուրեմն fake edge-ը բացեն իմ նկարում, իմ ճիշտ խոսալու համար իմ ընտանիքը բանը անբարոյական բառեր գրեն ընտանիքիս նկարների տակ, երեխուս նկարի տակ, էդ էլ չի հանցագործություն, ոստիկանության դիմես ասում է բանա, դե տենց էդի շատ լուրջ չեն համարում, էլի էդ հարցերում տենց հետևից չեն գնում, խի չեն գնում, բա մարդուն բարոյական, անբարոյական բարեր ասելը նորմալ, ընդունված այս երկրում, բայց մեկ մարդը գերագույն արժեք հա, մարդը ամենագլխավորն է, եվրոպական ստանդարտներով են գնում, հիմա ես ինձ իմ իրավունքները ես պաշտպանված չեմ զգում, որտեղ ինչ որ մեկը կարող է fake edge բացի, բա ուրա վերահսկողությունը, Facebook-ի մնացած սոցիալական հարթակները չունի հնարավորություն KGB-ն նստի ճարի տենա որտեղից է տանասունը գրում, բռնեն այդ մարդուն, բերեն պատասխանատվության ենթարկեն, դեմս չեն կարող արա հելնեն խոսան, գնացած գնացի, եթե դու չեք կարող բան ասել, գոնե տեղը ցույց տվեք, ես կգնամ այդ մարդու հարցերը կլուծեմ, խոստանում եմ չեմ սպանել, ուղղակի այնպես պատիժ կտամ, որ սաղ կյանքը ինքս իր Facebook-ը չի մտնի, ոչ թե fake edge-ով ընդհանրապես իր դեմքով չի մտնելու, քիզ ատելու է Facebook-ին, ասելով այ Facebook, քո պատճառով ես ինչ օրը գցեց ինձ Գևորգը, լավ, չեմ ուզում շեղվեմ մեր իրադարձությունների, մեր շուրջը կատարվող իրադարձություններից, իրավիճակից, իրավիճակը է դա, ժողովուրդը լավ վիճակում չենք, նախանձելի վիճակում չենք, պետքա թուլացնենք իրար հանդեպ ատելությունը, պետքա թուլացնենք զայրույթը մեկս մյուսի հանդեպ, լինենք ներողամիտ, ու հավատացեք, մենակ այդ մթնոլորտում ա հարցերը լուծում, դա ելնի շրջապատ, ելնի կոլեկտիվ, ելնի ընտանիք, համայնք, յուրաքանչյուր կոլեկտիվ մեկից ավել, երկու մեկից ավել հոգու հետ ինչ որ կոնֆլիկտը լուծում ա հանդարտ վիճակում, մեր երկիրը փիսկ հաոսի մեջ ա, շատ ենք բաժանվել իրարից, ես չեմ ասեմ բերեք մի կուսակցության հարենք եւ վերջ, անհնար ա տենց բան, բերեք մեկ անձի պաշտպանենք եւ չէ, անձին հանրապես մի պաշտպանեք, ձեր հայացքները, ձեր քաղաքական ուղղվածությունները բախվելով մեկ ուրիշի հայացքների ու քաղաքական ուղղվածության գրի մի սարքեք, ատելություն մի սարքեք, ժպիտով իրար հետ խոսացեք, ծիծա, եթե տենը մեկ շատ իրար չեք հասկանում, թեման փակեց, փակեք ուրիշ բանից խոսացեք, երկրագնդից խոսացեք, օվկիանոսներից խոսացեք, ջրից, գետերից եւ այլն եւ այլն, լավ մնացեք ժողովուրդ, բարի գիշեր բոլորիդ, հաջողություն եմ մաղթեմ հայ ազգիս, տա աստված, որ այս փորձաշրջանը, որ մենք մտել ենք, աշխարհակարգ փլուզվում է, մենք գտնվում ենք Թուրքիա, Ռուսաստան, այս տանդեմի արանքում, եւ եթե ստացվի մենք առանց զոհերի, առանց վատ, առանց սահմանում պատերազմներ սկսելու, զոհեր տալու, ես չգիտեմ, Աստծուն ուղղակի շատ շնորհակալ կլինեմ, Աստված հայ ազգիս հետ։